կկատարվեն։ Այժմ տեսնենք ինչ է սպասում 2026 թվականի մայիս ամսին ձուկ համաստեղության տակ ծնված մարդկանց։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի ձկներին։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի ձկներին։ Սիրելի ձկներ, ձեր ֆինանսական ոլորտում լինելու է հաջողություն։ Եթե նույնիսկ խնդիր կա, պրոբլեմ կա, դուք այդ խնդրից, պրոբլեմից հաղթանակով դուրս եք գալիս։ Եթե նույնիսկ ֆինանսական ոլորտում, բանկերի հետ կապված, իրավական ոլորտի հետ կապված խնդիրներ կար, դուք այդ խնդիրներից հաղթանակով դուրս եք գալիս։ Հնարավոր է ձեր սեփական գործունեությամբ զբաղվելու հնարավորություն ունենաք, ժառանգություն հնարավոր է ունենաք։ Ինչպիսի իրավիճակ է մեր սիրելի ձկների անձնական ոլորտում 2026 թվականի մայիս ամսին։ Սիրելի ձկներ, ձեր անձնական ոլորտում ցույց է տալիս հաջողություն, ցույց է տալիս երջանկություն։ Ինչ երազանք, նպատակ որ ունեք, դրանք կատարվելու է։ Միություն է ցույց տալիս։ Եթե նույնիսկ, սիրելի ձկներ, դուք ձեր տան մեջ, ձեր ընտանիքի մեջ ինչ-որ խնդիրներ կա, պրոբլեմներ կա, դուք կարողանալու եք Աստծու կամքով այդ խնդիրներից, այդ պրոբլեմներից ձերբազատվել։ Այն ձկները, ովքեր որ ամուսնացած չեն, ձեր կյանքի մեջ էլի Աստծու կամքով մտնելու է այնպիսի մարդ, որի հետ դուք երկար, երկար և երջանիկ հարաբերություն եք ունենալու, ամուսնություն, ընտանիք։ Ինչպիսի իրավիճակ է մեր սիրելի ձկների առողջական ոլորտում 2026 թվականի մայիս ամսին։ Չկա առողջական խնդիր, կա լավացում, կա ապաքինում, նույնիսկ տարօրինակ ձևով ապաքինում։ Դուք էլ չեք հավատում, բայց դուք տեսնելու եք այդ ապաքինմանը, դուք տեսնելու եք այդ առողջական հրաշքին, այդ լավացման հրաշքին։ Կկատարվի արդյոք ձեր երազանքները, սիրելի ձկներ, 2026 թվականի մայիս ամսին։ Այո, կկատարվի, հատկապես ֆինանսական ոլորտի հետ կապված խնդիրներ կար, որից դուք վախենում եք, դուք կկարողանաք այդ խնդիրներից հաղթանակով դուրս գալ։ Ահա ինչ է սպասում 2026 թվականի մայիս ամսին կենդանակերպի յուրաքանչյուր նշանի համար։ Այսքանը, սիրելիներս, գրանցվեք իմ ալիքներին, ինչպես գիտեք, ես էքստրասենս պարահոգեբան եմ, զբաղվում եմ նաև վեդայական աստղաբանությամբ, նայում եմ, նեգատիվ էներգիա եմ մաքրում, աստղային քարտեզ եմ մեկնաբանում, թալիսմաններ եմ պատրաստում և ակտիվացնում։ Ես Երևանում եմ, եթե կարող եք այցելել, եթե չեք կարողանում այցելել, աշխատում եմ նաև օնլայն տեսազանգի միջոցով։ Այսքանը, սիրելիներս, հաջողություն, ցտեսություն։